1918 թվականին Իրանի դեսպանատունը Ստամբուլում ուղարկում է պաշտոնական նամակ Թուրքիայի արտգործնախարարությանը, որում գրված է եղել. Կովկասում ստեղծվել է մի նոր պետություն Ադրբեջան անունով, որը իրականացվել է Թուրքիայի և Ռուսաստանի միջև փոխհամաձայնագրի արդյունքում, քանի որ Իրանի տարածքում առկա է համանուն պատմական մարզ, որի կենտրոնն է Թավրիզ քաղաքը։ Այն փաստը, որ երբեք պատմության մեջ Կովկասի տարածքում գոյություն չի ունեցել այդ անվամ որևէ պետություն կամ երկրամաս, մեր դեսպանատունը հայտնում է խիստ սարմանք։ Ցանկանում ենք, որպեսզի վերանայվի ու համապատասխան որոշում կայացվի։ Վերջին շրջանում Ադրբեջանի նախագահը հաճախակի է հանդես գալիս ուշագրավ և վերլուծության ենթակա հայտարարություններում։ Օրերս Բաքվի Եվրամիության նորանշանակ ներկայացուցիչ Պետր Միխալկոյի հետ հանդիպման ժամանակ նա մասնավորապես ասել է, որ Ադրբեջանն իբրև թե պատրաստ է բանակցություններ սկսել խաղաղության պայմանագրի հաղորդակցությունների բացման շուրջ, որը մասամբ սկսվել է։ Բայց ես կարծում եմ, որ եթե Եվրոպական միությունն ակտիվորեն մասնակցի, ու ես տեսնում եմ, որ այդպիսի ցանկություն կա, դա կարող է մեզ օգնել տարբեր ոլորտներում, այսպիսի ձևակերպում է արել Ալիևը։ Այստեղ ուշագրավեր միանգամից երկու միտք, նախայն, որ գործընթացը մասամբ սկսվել է։ Վերջին ամիսների ընթացքում եվրոպացի ամենաբարձր պաշտոնյաները մի քանի պատվիրակությամբ այցեր կատարեցին տարածաշրջան, առաջարկելով, որպեսզի Եվրամիությունը ստանձնի որոշակի դերակատարություն կողմերի միջև։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը Բաքվում հայտարարել էր. Եվրամիությունը պատրաստ է խաղալ կառուցողական դեր, որպես միջնորդ Հայաստանի և Ադրբեջանի միջև ի հավելում են Մինսկի խմբի ջանքերին։ Մենք իհարկե հարգանքով ենք վերաբերվում Մինսկի խմբի դերին, բայց դա չի նշանակում, որ Եվրամիությունն էլ չի կարող տարածաշրջանում կայուն խաղաղություն հաստատման հնարավորություններ ապահովելու համար տրամադրել որոշակի փորձառություն, աջակցություն, գաղափարներ և խրախուսել որոշ հնարավոր բարելավումներ, ավելի շատ կայունության, ավելի շատ անվտանգության համար։ Եվրոպացի վելուծաբան Սյուզան Ստյուարտը նշում է, որ այս տարի Եվրամիությունը արևելյան գործընկերության գագաթնաժողովին առաջընթաց, ինչպես և ակնկալվում էր, ուշադրություն և ֆինանսական մեծ միջոցներ հատկացրեց անդամ երկրներին։ Նրա խոսքով այլ հարց է, թե Եվրամիության այս ռազմավարությունն ինչ ազդեցություն կունենա ժամանակի ընթացքում։ Ամեն դեպքում արձանագրենք, որ Եվրամիությունը սկսեց աշխատել։ Վելուծաբանը նշեց, որ տեղում հարավկովկասյան երկրների կողմից Եվրամիությանը հրապարակայնորեն հատկացվող դերակատարության հանգամանքը ենթադրում է, որ ինչ որ գաղափարի շուրջ կա պատկերացում։ Սակայն հարկ է հասկանալ, թե կոնկրետ ինչ գաղափարի, քանի որ տարիների փորձը ցույց է տալիս, որ Եվրամիությունը հաջողում է միայն բարեփոխումների հարցում։ Այս դեպքում թույլ է քաղաքական բաղադրիչը։ Կարծում եմ, Եվրամիությունը ցանկանում է քաղաքական ազդեցություն, որպեսզի դուրս չմնա ռեգիոնալ օրակարգից։ Պատերազմը ցույց տվեց, որ բոլոր այն կողմերը, որոնք չեն կարևորել հարավային Կովկասի օրակարգերը և խնդիրները, ցնցման դեպքում հայտնվում են տարածաշրջանից քաղաքականապես դուրս մնալու ռեալ վտանգի առջև։ Այս պահին էլ վստահ չեմ, որ կողմերը և Եվրամիությունը լիովին հասկանում են միմյանց ակնկալիքները կամ անկեղծ են իրենց առաջարկներում, ասաց վելուծաբանը։ Հասկանալի է, որ Եվրամիությունը պետք է կարողանա ինչ-որ բան առաջարկել իր մյուս գործընկերներին։ Հայաստանի և Ադրբեջանի դեպքում որոշ քաղաքական հարցերի կարգավորման գործընթացում իրեն տեսնում են միջնորդի դերում, բայց դա հակասում է Ռուսաստանի հետ պատերազմյան դերին, Թուրքիայի հավակնություններին։ Այնուամենայնիվ կա կոնսենսուս, սակայն կարծում եմ, դեռ ամեն ինչ չէ, որ կողմերի միջև ճիշտ է հասկացված, ասաց նա։ Ռուս միջազգայնագետ Նիկոլայ Սիլաևն անդրադարձել է Թուրքիայի նախագահի առաջարկած 3 գումարած 3 ձևաչափին, ընդգծելով, որ Ռուսաստանի արտգործնախարարի դրական արձագանքը այդ նախաձեռնությանը չի նշանակում, որ Ռուսաստանը միանում է այդ գաղափարի առաջմղմանը։ Սիլաևի խոսքով Ռուսաստանի և Իրանի դրական արձագանքը 3 գումարած 3 նախաձեռնությանը միանշանակ չէ, քանի որ այն և կարող է նշանակել, որ նրանք հավանություն են տալիս այդ նախաձեռնությանը, և կարող է նշանակել, որ Ռուսաստանը պարզապես չի ուզում հայտնվել այն վիճակում, որ ստիպված է մերժել։ Կարելի է անվերջ հավանություն տալ այդ նախաձեռնությանը, շատ լավ հասկանալով, որ քիչ հավանական է, թե Վրաստանը կաջակցի այդ նախաձեռնությանը, և ամենայն հավանականությամբ չի աջակցի Հայաստանը։ Հավանություն տալը չի նշանակում, որ Ռուսաստանը միանում է այդ նախաձեռնության առաջմղմանը։ Ինձ թվում է, որ եթե Ռուսաստանի կողմից հավանություն լինի, ապա այդ հավանությունը բավական պասիվ կլինի, հայտարարել է Սիլաևը։
Վրաստանի արտգործնախարարության ռազմավարական հաղորդակցությունների վարչությունը հերքել է արտաքին գործերի նախարար Դավիթ Զալկալյանի հայտարարությունն այն մասին, որ երկիրը պետք է ներկայացված լինի 3+3 ձևաչափում։ Ցավոք սխալ է մեկնաբանվում Վրաստանի արտաքին գործերի նախարարի հարցազրույցը։ Արտաքին քաղաքական գերատեսչությունը բազմիցս հայտարարել է, որ չի քննարկում երկրի մասնակցությունը Ռուսաստանի հետ այսպես կոչված 3+3 ձևաչափին։ Չնայած դրան, միտումնավոր տեղեկություն է տարածվում այն մասին, թե իբր նախարարը հայտարարել է Վրաստանի մասնակցությունը նշված ձևաչափին, ասաց է հայտարարության մեջ։ Քաղաքագետ Բենյամին Պողոսյանն առադարձել է Զանգեզուրի միջանցք կոչվածին։ Հայաստանն ու Իրանը տարածաշրջանում միակ պետություններն են, որ հստակ դեմ են արտահայտվում միջանցքի տրամադրմանը։ Ինչով է ծանրակշիռ Իրանի դերակատարումը Հայաստանից միջանցքի ստացում թույլ չտալու հարցում։ Երբ տեսնում ենք, ինչպիսի գերտերությունների հետ գործ ունենք, թերևս Հայաստանի դերի մասին խոսենք։ Բացի պարզ ընդդիմանալուց չեն երևում այն գործիքները, որոնցով հնարավոր է զսպել միջանցքի պարտադրանքը։ Արդյոք Իրանն է թիվ մեկ գործոնը, որ հետ է պահում թուրքերին ու ադրբեջանցիներին զիջումներ կործելուց։ Ինչքան էլ տարօրինակ է, բոլորը գիտեն, որ խաղի մեջ հիմա ամենաթույլ լողակը Հայաստանն է, եթե համեմատում ենք Ադրբեջանի հետ։ Էլ չեմ խոսում Իրան, Թուրքիա, Ռուսաստան, նշում է քաղաքագետը։ Սակայն փաստը մնում է փաստ, որ գրեթե ամեն ինչ կախված է Հայաստանի դիրքորոշումից։ Եթե Հայաստանը որևէ պատճառով համաձայնվում է, որ ստեղծվի միջանցք, այսինքն Ադրբեջանից դեպի Նախիջևան Սյունիքի մարզի տարածքով, և հնարավոր լինի երթևեկել առանց որևէ հայկական ներկայության, նույնիսկ բացառությամբ ռուսական ներկայության, եթե Հայաստանը սրան համաձայնվում է, ապա Իրանը որևէ կերպ չի կարող կանխել այդ միջանցքի ստեղծումը։ Այսինքն, չի կարող Իրանը գալ և ասել, չնայած Հայաստանը, Ռուսաստանը և Ադրբեջանը երրակողմ համաձայնվում են տրամադրել միջանցք, սակայն ես դրան դեմ եմ, և քայլեր եմ ձեռնարկում դա թույլ չտալու համար։ Եթե Հայաստանը համաձայնվում է, ապա հավատացնում եմ, ոչ ոք ոչինչ անել չի կարող, նշում է Պողոսյանը։ Հասկանալի է, որ մեզ կարող են պարտադրել։ Հիմա տեսեք, խնդիրը որն է։ Եթե մեզ սպառնում են ռազմական ուժի կիրառմամբ, սակայն մենք չենք համաձայնվում, օրինակ, դիմում ենք Իրանին և ասում, որ մենք չենք ցանկանում տրամադրել միջանցք, սակայն մեզ սպառնում են։ Այս համատեքստում ինձ թվում է Իրանը քննարկում կունենա Ռուսաստանի հետ, որովհետև մեկ բան հստակ է. առանց Ռուսաստանի հետ նախապես քննարկման Իրանը որևէ կտրուկ քայլի չի գնա Հարավային Կովկասում։ Կախված այդ քննարկումների արդյունքներից, թե Ռուսաստանն ինչ կասի, Իրանն ազատ է որոշակի քայլեր անելու, և կարող ենք որոշակի քայլեր տեսնել։ Առնվազն բանակցությունների մեկնարկ Հայաստան-Իրան ռազմատեխնիկական և ռազմական համագործակցության վերաբերյալ։